Կեղծ խոսակցություններով իրականությունը իհարկե չի փոխվի։ Իմ սիրելի հայ ազգ, ոմն Արսեն Սարգսյան ներկայացնում է ինչ-որ անհայտ կուսակցություն, ես չգիտեմ, ծանոթ չեմ նման կուսակցության հետ, շատերի հետ եմ շփվել, ժուրնալիստների, քաղաքական գործիչների, ոչ ոք այս մարդուն չի ճանաչում, բայց ինքը ներկայացնում է կուսակցության նախագահ եւ թույլ է տալիս իրեն TikTok-յան հարթակում ամենօրյա եթերների ժամանակ ամենավատ ձևերով հայհոյել մեր հայերին։ Նույնիսկ մարդիկ, որ մտնում են, գրում են «Բարև ձեզ, Սարգսյան ջան», մեկ է կտեսնեք այնպեսի մի հայհոյանքներ, արա ետքերին Սարգսյան, պարոնով հետս խոսացեք։ Այն կներիք, որ պարոնով պետք է իր հետ խոսան ժողովուրդը, պատկերացնում եք մարդը իր մասին պրոստը ինչ կարծիքների է, ես չգիտեմ թե իր ուղեղի մեջ ինչ է մտած էլի, խիա ինքը այդքան սենց վերևներից իջած, որ իրան պետքա ժողովուրդը հասարակ պարոնով անմիջապես անդրադառնա, ուրեմն առաջի դեպքը չի, ամեն իր եթերի ժամանակ մեկը գրում է Արսեն ջան կամ Սարգսյան ջան, всё, գնաց հայհոյանքների շարան, դու ով ես, որ իմ հետ այդպես խոսած, ես ձեզ ինչ Սարգսյան, ես ձեզ ինչ Արսեն, ես ձեզ ինչ աղբեր, պարոն պիտի ասեք ինձ, վա, Իսուս կես Քրիստոս մեղա Տեր Աստված, այս ձևի մարդիկ вообще այս հարթակ որտեղից են գալիս էլի, որտեղից են գալիս, ուրեմն այս սա Սարգսյանը Կարոս գնաց վրից գրեց, որ պարոն չեմ ասեմ, իր ամենասիրելի գործը գրելն է, ժողովուրդ ջան, գրելը։ Ուրեմն հարթակում մարդկանց հասցնում է հիստերիկայի, որ այդ մարդիկ մի հատ բառ հնչեցնեն իրենց բերանից, գնա այդ մարդկանց վրա գրի, նստացնի։ Օրինակ մի հատ հայկ ունենք հարթակում, այս հայկն է հեսա։ Ինչա թե իրա Ակոշկեն մի հատ անձնավորություն էր բարձրացել ու հայհոյանքեր արել Փաշինյանին, այս տղային արդեն երևի մի 5-6 ամիս է բրասլետով տունը նստած է, որովհետև այս անձնավորությունը այս տղայի վրա գրել է, շարեր էր արել։ Հիմա այս տղան իր համար վիդեոներ ա դնում, որ այդ Սարգսյանն ասենց այլանդակ ձևերով իրան հարթակում պահում, ասենք որ մի կուսակցության աշխատողը իրան թույլ կտա նման հայհոյանքներ, այդ հայհոյանքները ես ինքս եմ լսել իր եթերների ժամանակ, իսկ այսօր սա ասում է նորից պետք է այս տղայի վրա գրի, իբր թե ինքը իսկուսственный ինտելեկտով սարքած վիդեոներ ա տեղադրում, որ դա ինքը չի, ինքը երբեք իրան թույլ չի տալիս այդպես խոսալ, իր վրա շար են անում իսկուսственный ինտելեկտով, ինքը նորից այս տղային դատի ա տալու։ Արա մեկն էլևնի քեզ դատի տա։ Հերիք այլի իջի ես մեր ժողովրդի վերից, արդեն զզվացիր, թողեցիր։ Այդ ճորո բերանը արդեն սենց պրոստը հոգնել ենք լսենք էլի, պրոստը թող էլի արա աղբոր պես հայավարի, թող յանտուր գնա, ես չգիտեմ, կուսակցության անդամ ես, թե կուսակցության ինչ ես, դա մենակ դու կգիտենաս։ Ես մի անգամ էլ եմ քեզ այդ հարցը տվել, կուսակցությունդ որտեղ է գտնվում։ Այդ գրելու դռները մա քո կուսակցությունը գտնվում։ Պրոստը չեմ կարողանում այտենց ում հարցնեմ եմ չգիտեմ։ Կամ դա քեզ ինչ որ թույլ է տալիս, որ դու ժողովրդին վիրավորես նման ձևով, հա։ Լավ էլի։ Հիմա խնդրում եմ մեր Հայաստանի ղեկավարությանը ուշադրություն դարձրեք այս Արսեն Սարգսյանի վրա, որովհետև ոչ ոք իրան թույլ չի տվել, որ իմ հայ հասարակ ժողովրդին, ովքեր որ մտնում են իր եթերները, իրեն ինչ որ հարցեր են տալիս, այլանդակ քֆուրներ տա, վիրավորի, եթե մարդիկ իրան նման գրող չեն, դա չի նշանակում, որ իրան էլ թույլատրվում է այդ մարդկանց վիրավորել։ Մի հատ խնդրում եմ սրանով զբաղվեք, էլի, ով է իրան այսքան իրավունքն ու թույլտվությունը տվել, որ այս կեղտերը հարթակում անի, մարդկանց շարով տա, մարդկանց բանտեր նետի ու անընդհատ վախացնի այդ իրա գրելով։ Կստացի ինձ էլ է վախացրել ու իմ նման շատ մարդկանց անընդհատ ասում եմ, վերիդ գրելու եմ, դու ջորին ու ջանդամին գրես։ Մեկ քեզանից եմ վախում, մեկ էլ քո գրածից եմենա վախում։ Ոայ, դողացրեցի։ Բա գիտես, հենց մի հատ մեծ կկես քեզնից ներկայացնում, որ արդեն վախում ենք ու դողում ենք քեզանից։ Լավ էլի։ Մի հատ եկա մարդ ես, խելքի արի, այդ խաղերիդ մեջից դուրս արի։ Գրվող տղա եմ, էս եմ, էն եմ։ Ամոթ քեզ, գրվող տղեն, կյանքը իրան թույլ չի տա հարթակը քո նման պահի։ Այդ իսկուսственный ինտելեկտով նկարները դե որ գրվի շոյերով սարքել ես։
Ով Տեր Աստված էլ բեթարից ազատի, լավ ժողովուրդ ես գնացի, բայց հրա նմանների վրա ուշադրություն դարձրեք։ Հիմա ուղղակի ինձ շատ կներեք էլ այս ցենզուրայի համար, կմիացնեմ մի քանի հոլովակ, մի հատ նայեք այս մարդու պահվածքը հարթակում ու ժողովուրդ գրեք, մի հատ էլ իրավունք ունի նման մարդը հարթակում գոյատևելու, թե ոչ։ Ալո, դու քանի գլխանի եք, որի մեջ նախ խոսեք Արսենով ընկեր բժիշկ, երկրորդ ՀԿ-ի նախագահ, ուրեմն լսեցի լսեք արա, ուրեմն լսի ուշադիր, երկու պատերազմ անցած մարդու հետ, ում հետ ես այտենց խոսում, ուրեմն ձենը չի, լսի այդ տղա, Գարի որի վանդանոցում ես աշխատում, հենց հիմա միջև նախարար չասեմ քեզ ինչ կանեմ, ոնց որ դու տեղը չես բերում, արա, ուզում ես Սերժի, ուզում ես Քոչարյանի, ու ում ու բարեկամն ուզում ես եղի, արա, մնե պլիվաց, արա, տեղը չես բերում, լսի այ հոգնած, կգամ կասեմ որը որից հետո, դու տղա ես, արա, պատերազմի ժամանակ որձակն էիր մտե, այ վուցն կլրիս գլուխ, Կեղծ տեսանյութերով իրականությունը չեք փոխի։ Վերջերս Ոման Հայկ Եղյանը, ով հայտնի է Այվազովսկի մակամամբ սոցիալական հարթակում, իմ վերաբերյալ տարածում է վարկաբեկիչ տեսանյութեր, որոնք հավաքում են հազարավոր դիտումներ, ըստ ամենայնի արհեստական բանականությամբ ու մոնտաժի միջոցով ներկայացում են կեղծ եւ կոնտեքստից կտրված ձևով, իբր ես հայոյանքներ եմ հնչեցնում։ Սա սուտ է, միաժամանակ հիշեցնեմ, հենց այդ անձի կողմից նախկինում ՀՀ վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի հասցեին հնչեցվել էին հայոյանքներ, իսկ իր ուղիղ եթերում թույլ էր տրվել վիրավորական արտահայտություններ հնչեցնեն շուրջ 700,000 հայ ժողովրդի հասցեին։ Այդ փաստերի վերաբերյալ դեռ 2026 թվականի փետրվարին պաշտոնապես դիմել ենք ՀՀ գլխավոր դատախազին իրավական գնահատական տալու պահանջով։ Շնորհակալությունս Վարդենիսի ոստիկանապետ Սարգսյանին։ Հիշեցնեմ նաև այդ անձի մերձավորների ընկերների շրջապատից իմ անձի հետ կապված բռնության կոչեր էին հնչեցրել։ Դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին հանձնարարել ձեր որոշ պետական կառույցներ նորմալ աշխատեն, հակառակ դեպքում կդիմեմ միջազգային գործընկերներին։ Սիրելի ժողովուրդ, խնդրեմ չտրվել նման էժանագին մանիպուլյացիաներին, հարգանքով հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյան։